Հունվարի 20-ին Բերձորի Սուրբ Համբարձում եկեղեցում տարվա առաջին պատարագը մատուցվեց։ Մարդիկ քիչ էին, եղանակն էլ խանգարեց, վստահեցնում է համայնքապետը։ Չոր եղանակին ավելի շատ կլինեին։ Լեռնային համայնքում իրոք սաստիկություն է տեղում, ճանապարհները մաքրվում են, բայց վտանգավոր են։ Այնուամենայնիվ հիմնական ու բոլորին հայտնի պատճառն այլ է. Նախկին Քաշաթաղի շրջանի վարչական կենտրոնը մինչ պատերազմը 2000-ից ավելի բնակիչ ուներ, մոտ 600 տնտեսություն։ Հիմա վիճակն անհամեմատելի է։ Միաժամանակ համայնքում դադարել էր նաև եկեղեցական կյանքը։ Թեմի առաջնորդի տնօրինությամբ Արցախի հոգևորականները ամիսը մեկ անգամ սկսել են Բերձոր այցելել, արարողություններ անել։ Այս անգամ Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցու հոգևոր հովիվն էր պատարագիչը։ Քանի որ տարվա առաջին պատարագն է, քահանան նաև ջրօրհնեք է կատարում։ Եկեղեցու Սուրբ Խորանից Սուրբ Ծննդյան աղետիս է հնչեցնում։ Մենք եկել ենք մխիթարելու, բայց մխիթարվեցինք իրենցով։ Մենք մեծ ուրախություն ապրեցինք այստեղ տեսնելով նրանց այդ խիզախ կեցվածք, Աստված օրհնի բոլորին։ Նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ Քաշաթաղի շրջանն անցել է Ադրբեջանին։ Արցախը Հայաստանին կապող միջանցքում ռուս խաղաղապահների վերահսկողությամբ մի քանի համայնք շարունակում է մնալ հայկական։ Բերձորում անվտանգության խնդիր կա, այդուհանդերձ այստեղ մնացած բնակիչներն իրենց կյանքն այլ տեղում չեն պատկերացնում։ Եկեղեցական կյանքի վերածնունդը նույնպես հույս է ներշնչել։ Մենք քիչ պակաս չունենք նաև հոգևոր սննդի, ու ես պատկերացնում եմ, որ բոլորս մենք քրիստոնյաներս իրականում ունենք դրա կարիքը, ու դա հոգու թեթևությունը, աղոթքը, ներկա լինելը պատարագին մեր համար շատ ողջունելի ու շատ ուրախալի փաստ է, որ ամիսը մեկ անգամ մեր Սուրբ Համբարձման եկեղեցում լինելու է պատարագ։ Խաղաղվել ենք, մի տեսակ, չգիտեմ, ոնց որ աշխանված լինենք, մեզ համար սա մեծ նշանակություն ունի, ու շատ շնորհակալ ենք Արցախի թեմին, որ մեզ չեն մոռացել, ամեն ամիս գալիս են։ Հույս ունենք, որ այսօրվա Սուրբ Ծննդյան խորհուրդը մեզ ուժ կտա ու նորից կվերածնվենք եւ կապրենք։ Մաղթում եմ խաղաղություն, համբերություն, ամենակարևորը Աստված մեզ հետ է։ Ես կոչ կանեի մեր համակարգացիներին, որ բոլորն էլ այնուամենայնիվ հոգևոր կապը չկտրել, եւ եթե հնարավոր է, այդքան լավ պայմաններում չի, բայց հողը պիտի թողան, բնակվեն, թողան շատանան, ինչքան շատանան, այնքան լավ։ Մաղթում եմ, որ Քրիստոսի ծնունդով ծնվի նորից Արցախ եւ Հայաստան աշխարհը։ Մենք ինքներս դրա հույսն ունենք։ Մենք ինքներս սպասում ենք, որ պետք է այդպես լինի։ Պետք է մենք ունենանք մեր Արցախը, մենք ունենանք Հայաստանը, որը որ կլինի նորից մեր պատկերացրած եւ մեր ուզած Արցախն ու Հայաստանը։ Տերհայրը Ստեփանակերտ վերադառնալուց առաջ աղավնոյ է գնում։ Բերձորից 14 կիլոմետր է հեռավորությունը։ Գյուղական համայնքը նախկին շրջկենտրոնի նույն խնդիրներն ունի, սակայն գյուղն իր հոգսերով է ապրում։ Այստեղ տնօրինակը դպրոցում է կատարվում։ Բոլոր երեխաները միևնույն երազանքն ունեն։ Պատերազմը չլինի, լինի մի խաղաղություն։ Ջուրս, աղս, հացս։ Հերմինե Հակոբյան, Վարդուհի Բաղդասարյան, Արտավազդ Գրիգորյան, եկեղեցական կյանք։